Բանակային շաբաթն ամփոփելու ժամանակն է բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած գլխավոր թեմաների մասին նախ համառոտ։ Սահմանին տրամադրությունը մարտական է, պատերազմի թեժ օրերի եւ առաջնագծում հետպատերազմյան նոր իրողությունների մասին են պատմում Քարվաճառի արծիվները։ Մեր ժամանակների հերոսապատումները Զինուժի օբյեկտիվում կրկին 44 օր ռազմաճակատում հերոսաբար կռված նվիրյալներն են։ Ազգային հերոսը, պատիվ ունենք ներկայացնելու արցախյան վերջին պատերազմի կենդանի լեգենդներից մեկին գնդապետ Գարեգին Պողոսյանին։ Եվ ռազմական կրթության մասին մեր ուսումնական հաստատությունները վերանայում են ծրագրերը որակական նոր նշաձող սահմանելով ռազմակրթական համակարգում։ Արցախյան վերջին պատերազմի ավարտից հետո սահմանային մի շարք բնագծերում նոր իրողություններ են, որոնք այլընտրանք չեն թողնում կամ բազմապատիկ զգոնությամբ ու խստորեն հսկել պետական սահմանը, ամրացնելով ու կատարելագործելով հրամատային ենթակառուցվածքները։ Սա օրվա հրամայականն է առաջնագծի ամբողջ երկարությամբ, որը քաջ գիտակցում են ամենաբարձրադիր հենակետերում իրենց առաքելությունը պատվով կատարող զինծառայողները։ Այդ գիտակցումի եւ անմնացորդ նվիրումի վառ օրինակները նաեւ 44-օրյա մարտերն էին, որոնց ընթացքում Հաները քաջաբար կռվեցին, պայքարեցին եւ այսօր էլ մարտական տրամադրությամբ պաշտպանում են իրենց հողն ու հայրենիքը։ Ռեպորտաժ հյուսիսային սահմանի պաշտպանների մասին։ Հանրապետության հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված նոր մարտական հենակետ տանող ճանապարհն է։ Բարձունքում 3100 մետրի վրա մարտական հերթապահության են կանգնած Քարվաճառը միջև վերջ պաշտպանած տղաները։ Մեզ ուղեկցող Մայոր Խաչատրյանը, որը պատերազմի ամբողջ ընթացքում եղել է մեր ամենակարևոր բնագծերից մեկի, հովազ մեկ դիրքի պատասխանատուն, վստահեցնում է, դիրքապահները այսօր էլ ամուր կանգնած են սահմաններին։ Անձնակազմը գտնվում է միշտ մարտական վիճակում, մարտական հերթապահությունը իրականացնում է բարձր մակարդակով, անձնակազմի բարոյական վիճակը կայուն է։ Բարձունքին հայկական երագույնն է, հենակետում հանդիպում ենք հերթափոխի պատրաստվող տղաներին։ Պաշտի հրամանատարն է ցուցումներ տալիս զինվորներին, աչքները չորս անել, սատրանքների չտրվել։ Հայրենիքի այս հատվածի պատասխանատունները վստահեցնում են, հակառակորդը հանգիստ է պահում իրեն, բայց օրը 24 ժամ ոչ մի վարկյան իրենք զգոնությունը չեն թուլացնում։ Պատերազմից հետո մենք ավելի ոգեշնչված ենք ծառայում, որ ավելի շատ բարդություններ տեղի չունենա։ Միշտ զգոն ենք մեր սահմաններին, մենք միշտ անարգ ենք պահում մեր սահմանները։ Սևակը Քարվաճառի մարտերին մասնակցած լավագույն զինվորներից է, ասում է, թշնամին բազմաթիվ փորձեր է ձեռնարկել իրեն սահմանագոտին ճեղքելու համար։ Հրետանային խիտ կրակից հետո նաև դիվերսիա է ձեռնարկել հովազ 1 մարտական հենակետի ուղությամբ, բայց տղաները թշնամուն անակնկալի են բերել հենց մեր հրամատում։ Շատ կարևոր նշանակություն ունեցել, մենք ուղղակի գնով պահել ենք այդ պոստը։ Ես իմ հատկացված հրամանբջում սկսեցի իմ խնդիրը կատարել եւ ոչնչացրեցի նրանց 3 զինծառայողների։ Մենք պատվում ենք կատարել մեր գործը, այդ ամենի ճարել ենք մեր ծնողների, մեր ընտանիքների համար։ Հակառակորդը եկավ, բաց այդ հարցակումը այդ ժամանակ։ Մենք չենք իմացել, մեր նախկին վարչի հրամանատարը, կապիտան Օհանյանը, մեզ կապտվեց, ասավ, գալիս են ձեր դեմն են։ Հայտնել հովազ 3 մարտական հենակետում է եղել, զինակից ընկերներով հակառակորդի մեծաթիվ հրոսակախումբ են ոչնչացրել։ Պատերազմի ընթացքում իրեն լավ դրսևորելու համար մարտական այս նոր հենակետի ավակ է նշանակվել։ Վստահեցնում է, հիմա շատ ավելի մեծ պատասխանատվությամբ են ծառայում։ Հարմարվել ենք մենք այս պոստերին, արդեն շատ նորմալ է, սա պատրաստված են, հիմա սա մարտական են այս պահին, ու եթե պետք լինի, էլի նորից սաղ բոլորն իրանց խնդիրը կկատարեն։ Ավելի վերև հաջորդ հրամատում նույնպես Քարվաճառի տղաներն են։ Պատերազմի ամենածանր օրերին, երբ թշնամին ընդամենը հաշված մետրերի վրա էր, ժպիտով ու իրար ուժ տալով են կռվել։ Բոլորն են պատմում, Քարվաճառը կյանքի գնով են պահել, օմարի համար կյանք չեն խնայել, կռվել են ոչ մի քայլ հետ սկզբունքով։ Մենք էլի բարձր մարտական ոգով կատարում ենք ծառայությունը, կատարում ենք մեր հայրենիքի պարտքը անվերապահորեն։ Զինվորները չեն ընկճվում, ամենակարևորը մեր ազգի հույսը, մեր ժողովրդի հույսը, մեր մենք ենք, մեր դիրքապահները։ Հրամատում հրամանատարին զեկություն են, նրա բացակայության ընթացքում խնդիրներ չեն եղել։
այս հենակետը ամբողջովին պատրաստ չէ, դիրքում դեռ ինժեներական աշխատանքներ են։ Մինչև վերջ կահավորված չի մեր մարտական հենակետները, բայց աշխատում ենք այդ ուղղությամբ, սարքում ենք խրամուղիներ եւ հպարտ ենք այդքանով, որ ծառայենք հայոց բանակին։ Մարտական հենակետի դիտորդ Շարքային Պողոսյան։ Այստեղ մեր դիրքերն անհամեմատ նպաստավոր են հակառակորդի համեմատ, որին վերևից են հսկում։ Բարձունքից ներքև նրանց դիրքերն են։ Որ մենք ստեղ կայնացենք այս դիրքերում, հաստատ ոչ մի վտանգավոր բան չի լինելու, էլի։ Պատերազմի օրերին Ալիգն էլ իր մարտական խնդիրն է փայլուն կատարել։ Հիմա էլ Սահմանին կանգնած վստահեցնում է. Զգոնենք, ձիքենք, ամուրենք, դուք էլ կարաք հանգիստ խղճով քնեք։ Ձեր ցավը տանեմ, լավ մնացեք հայոց ազգ։ Հայրենիքի ու հայրենի հողի համար 44 օր կռիվ մղած մեր տղաները այսօր էլ անշեղորեն պահում ու պահպանում են իրենց վստահված մարտական դիրքը։ Այս դիրքապահներն են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության երաշխավորները։ Հայրենիքի պաշտպանությունը նրանց հավատամքն է, եւ բոլորը մեկ մարդու պես դարձյալ պատրաստ են կանխելու ցանկացած վերահաս վտանգ ու հակառակորդին հուշկու ու արժանի հակահարված տալու։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատրյան, Զինուժ։ Հայրենիքի պաշտպան դառնալու ճանապարհը յուրաքանչյուր զինծառայողի կյանքում սկսվում է զորակոչի գործընթացով։ Սա իհարկե նաև համապետական եւ համաբանակային չափազանց կարևոր միջոցառում է, որին ներգրաված են բոլոր զորատեսակները, բոլոր կառույցները եւ առաջին հերթին զորամասերը։ Տղաներին պետք է դիմավորել, ինչպես հարկն է ծառայությունը լիարժեք կազմակերպելու համար, անհրաժեշտ պայմաններ ապահովելով։ Ուստի այս օրերին զորամասերի եւ հատկապես ուսումնական ստորաբաժանումների հրամանատարները ջանք ու եռանդ չեն խնայում կազմ պատրաստ դիմավորելու հայրենիքի նորօրյա պաշտպաններին։ Զինված ուժերի զորամասերում նորակոչիկներին պատշաճ կերպով դիմավորելու համար աշխատանքները մեկնարկել են զորակոչից դեռևս շաբաթներ առաջ։ Հաշվի են առնվել բոլոր ոլորտները՝ կենցաղը, սնունդը, ֆիզիկականը, մասնագիտականն ու հոգեբանականը։ Առաջին բանակային զորամիավորմանը ենթակա զորամասեր այցելելիս մեր տեսախցիկն արձանագրեց նշված ուղղություններով իրականացվող աշխատանքները։ Լսարանում այս սպաներն են, որոնք լինելու են նորակոչիկների անմիջական հրամանատարները։ Հենց նրանք են առավել հաճախ շփվելու բանակային կյանքին նոր-նոր վարժվող պատանիների հետ։ Այնպես որ բանակի մասին նորակոչիկների պատկերացումները մեծամասամբ դրանից են կախված։ Զորամիավորման մարտական պատրաստության բաժնի պետ փոխգնդապետ Արտաշ Պետրոսյանն է նրանց ներկայացնում նորակոչիկների դիմավորման կարգը ծրագրով նախատեսված առաջնային պարապմունքները։ Զորանոցներում էլ ամեն ինչ գրեթե պատրաստ է, կահավորված ու հարդարված, վերջին շտկումներն են։ Ըստ փոխգնդապետ Պետրոսյանի, այստեղ ամեն ինչ նոր է։ Նեխնակները ստացել են ամբողջովին նոր, բարձերը ամբողջովին նոր են, սպիտակեղեն ամբողջովին նոր, մեր նորակոչիկների համար ամեն ինչը լինելու է նորը։ Ամեն ինչ անելու ենք, որպեսզի նորակոչիկը մտնելով զորամաս ինքը ունենա ամեն ինչ նոր բարագաներ։ Մեր հենց հիմնական խնդիրը նորակոչիկների նախ որպես զինվոր դասիրակելն է եւ երկրորդ որպես արդեն լավ մասնագետ, լավ հրետանավորներ։ Լեյտենանտ Գալուստ Պետրոսյանը պատերազմին մասնակցել է առաջին օրվանից մինչև վերջինը, ջրականից մինչև ներքին խնձորեսկ։ Ներկայացնում է այն տեխնիկան, որով մարտնջել են հակառակորդի դեմ։ Ես 4-ն էլ մեր մարտկոցի տեխնիկաներն են։ Հիմա սպասարկված վերջնասած արդեն գտնվում են իրանց տեղերում, պատրաստ հաջորդ խնդիրների կատարմանը։ Ասում է մարտական տեխնիկան մեծ վնասներ է կրել, վերանորոգումը հիմնականում ավարտված է, մի քանի աննշան շտկումներ են մնացել, բայց այն մարտունակ է ու պատրաստ ներկայանալու նորակոչիկներին, սովորեցնելու նրանց հրետանավորի մասնագիտական գաղտնիքները։ Այս պատերազմը փոխեց մտածումները տարբեր հարցերի շուրջ, ասում է մարտկոցի հրամանատար կապիտան Հարություն Հարությունյանն ու հավելում՝ պատերազմի արդյունքում նորակոչիկներին շատ բան ունեն պատմելու ու սովորեցնելու։ Պետք է պատրաստենք այնպես, որպեսզի կարողանան նույն խնդիրը կատարեն ավելի լավ ձևով, ավելի պատրաստված մակարդակով։ Սննդի մասին քննարկումներն այստեղ ավելորդ են։ Ճաշարանը լուսավոր է ու մաքուր, զինվոր, սպա, հրամանատար բոլորը գող են, կերակուրը պատրաստվում է սիրով ու մայրական հոգատարությամբ։ Օրվա ճաշացանկի մասին էլ հետաքրքրվում ենք Տիկին Նաիրայից։ Հիմա մենք պատրաստում ենք մեքսիկական կարտոֆիլ դուխովկայի մեջ, մեկ էլ հավ հնդկաձավարով, մեկ էլ խոզի կոտլետ։ Մրակել դասակին, նշանակել 301։ Դե 20 հրետանային դիվիզիոնի 3-րդ մարտկոցի բազայի վրա անցեկացում ուսումնական պարապմունք,
Նպատակը նրանում է, որպեսզի ուսուցանվի անձնակազմը, կոնկրետ հրանոթի հրամանատարները սերժանտական անձնակազմը, որ կարողանում են ինքնուրույն առանց սպայի կատարել իրենց արշավ դրված մարտական խնդիրը, խոցել նշանակետերը համապատասխան կարգով։ Բանակային զորամիավորման մեկ այլ զորամասում օրվա կարգացուցակով իրականացվող պարապմունքներից բացի կարևորագույն խնդիրներից մեկը նույնն է՝ պատշաճ պատրաստվել ու դիմավորել նորակոչիկներին։ Մենք բոլոր պայմանները ստեղծել ենք, բոլոր նախադրյալները կան, որպեսզի այստեղ մեր նոր սերունդը, որը պետք է դերասնի շարքերը, մեր բանակի շարքերը, պատրաստական ամեն ձևով ընդգրվի ռազմական գործին, առօրյային, կենցաղին եւ կարողանա կազմակերպի իր ծառայությունը։ Ինչպես մեզ է զրույցում նշել զորամասի հրամանատարի բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալ փոխգնդապետ Արթուր Մարտիրոսյանը, անձնակազմը հրամանատարությունը պատրաստ են ընդունել նորակոչիկներին։ Նրանց ուսուցման դաստիարակման գործում առանձնացվել են բարձր կարգապահությամբ, մարտական պատրաստության զինվորական գիտելիքներով ոշտված օրինակելի սպաներ, սերժանտներ, որոնք իրենց ամենօրյա աշխատանքով շատ կարճ ժամանակահատվածում կարող են անձնակազմին ընդգրկել զորամասի առօրյայում։ Զինվորները ապահովված լինելու ամեն անհրաժեշտ պարագաներով որևէ խնդիր չի լինելու, ծնողների անհանգստությունը չի լինելու, որ իրենց երեխային այս կամ այն իր նյութական միջոցը չի հասնի կամ եւ այլն։ Այդ ամբողջ հարցերը լուծված են եւ անձնակազմը ամբողջությամբ իրենց ժամանցային, մշակութային միջոցառումներով հայրենասիրական բարձր գաղափարներ սերմանելով իրենց մեջ մենք կկարողանանք պատրաստել իսկական հայրենիքին ծառայող զինվորներ։ Զավեն Մաթևոսյան, մնացական Եփրիկյան, Զինուժ։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք կարևոր իրադարձությունների համարոտ և մեկ տեսաշարով։ Փետրվարի 15-ին Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանն ընդունել է հանրային խորհրդի անդամներին։ Նախարարը ներկայացրել է հայ-ադրբեջանական սահմանագոտում առկա իրավիճակը, հանրային խորհրդի անդամների հետ քննարկել հետագա գործակցության ուղիներն ու նոր համատեղ ծրագրերի իրականացման հնարավորությունները։ Հայ-վրացական բազմակողմ գործակցությանը վերաբերող երկկողմ հետաքրքրություն ներկայացնող, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության խնդիրներին առնչվող հարցերն են քննարկվել Պաշտպանության նախարարի Հայաստանում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպանի և դեսպանության նորանշանակ ռազմական կցորդի հանդիպման ընթացքում։ Նախարարը շնորհավորել է ռազմական կցորդին նշանակման կապակցությամբ և հույս հայտնել, որ նրա գործունեությունը կնպաստի երկու երկրների պաշտպանական գերատեսչությունների գործակցության հետագա զարգացմանը։ Այս շաբաթ Վաղարշակ Հարությունյանն ընդունել է նաև Հայաստանում Շվեդիայի արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնին։ Դեսպանի խնդրանքով նախարարը ներկայացրել է պատերազմից հետո ստեղծված դրությունը, ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը։ Վաղարշակ Հարությունյանը շեշտադրել է Ադրբեջանից ռազմագերիների վերադարձի խնդիրը, անդրադարձել Արցախում խաղաղապահ առաքելությանը, անվտանգության և հումանիտար հարցերին։ Պաշտպանության նախարարին է հյուրընկալվել Հարավկովկասյան երկաթուղի ընկերության գլխավոր տնօրենը։ Ալեքսեյ Մելնիկովը ներկայացրել է Հայաստանի և Ռուսաստանի ռազմական փոխգործակցության շրջանակում իրականացված բեռնափոխադրումների ծավալներն ու կատարված աշխատանքը, նշել, որ երկաթուղին ստանձնած պարտավորություններով ծառայությունները մատուցում է ամբողջությամբ և ըստ սահմանված կարգի։ Վաղարշակ Հարությունյանն ընդգծել է երկաթուղային հաղորդակցության ռազմավարական նշանակությունը, նշել գործակցության շարունակականության ապահովման, ինչպես նաև զինված ուժերի կարիքների բավարարման հետ ուղիղ առնչություն ունեցող երկաթուղային ցանցի որոշ ենթակառուցվածքների վերազինման անհրաժեշտությունը։ Պաշտպանության նախարարն այցելել է Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարան։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարին են ներկայացվել բուհի կառուցվածքը, ուսումնանյութական բազան, ընթացիկ և հեռակա ծրագրերը։ Նախարարը համալսարանի կուրսանտական կազմի հետ զրույցում հետաքրքրվել է ուսումնական գործընթացով պատասխանել հարցերի։ Նույն օրը նախարարը հանդիպել է նաև Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կուրսանտների հետ, ներկայացրել զինված ուժերի առջև ծառացած մարտահրավերները։ Այդ հանդիպումներում կարևորելով ռազմական կրթության դերը հմուտ և բանիմաց սպաների կայաց Մանգործում Վաղարշակ Հարությունյանը նշել է, որ հանդիպումներն այսուհետ պարբերական կլինեն։ Պաշտպանության նախարարի հրամանով այս տարի նույնպես ստեղծվել է ձմեռային զորակոչի ընթացքում քաղաքացիների դիմումների և բողոքների ընդունման քննարկման հանձնաժողով։ Փորձառու մասնագետներից կազմված հանձնաժողովը այս տարի արդեն երրորդ անգամ նիստ է գումարել և ընդունել դիմումներ ներկայացրած զինակոչիկներին և նրանց ծնողներին։ Հանձնաժողովը կուսումնասիրի բոլոր դիմումները և ըստ անհրաժեշտության հանդես կգա զինակոչիկների զինծառայության պիտանելիության մասին որոշումները վերանայելու միջնորդություններով։ Մեր խնդիրն է, որպեսզի նպաստենք իրավաչափ որոշումներին ների կայացմանը։ Վերանայվում են նաև փորձակնական եզրակացություններ մեր միջնորդությունների հիման վրա, լուծվում են իրավական բնույթի տարբեր հարցեր, այնպես որ աշխատանքը ընթանում է այնպես, ինչպես սովորաբար մենք դա անում ենք։
Զինված ուժերում մեկնարկել է 2021 թվականի առաջին կիսամյակի ուսումնական փուլը։ Այդ արդիվ Շիրակի կայազորի զորամասերից մեկում կայացել է հանդիսավոր արարողություն։ Հանրապետության նախագահի հրամանագրով մի շարք զինծառայողներ և քաղաքացիական անձինք հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած արիության համար պարգևատրվել են մարտական խաչ շքանշանով, արիության և մարտական ծառայության մեդալներով։ Փետրվարի 19-ին Հայաստանի գրողների միությունում տեղի է ունեցել հայոց բանակին նվիրված մրցանակաբաշխություն։ Մրցանակներ են շնորվել բանակային ու պատերազմի թեմաներով լավագույն գործերի հեղինակներին՝ պոեզիա, արձակ, հրապարակագրություն, գրաքննադատություն ժանրերում։ Խոսելով արցախյան վերջին պատերազմու մերօրյա հերոսների սխրանքների մասին և կարևորելով բանակի անփոխարինելի դերը հայրենիքի պաշտպանության գործում, գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանը ևս մեկ անգամ ընդգծել է, որ քանի դեռ մեր ժողովուրդը կա, հայ զինվորն էլ կանգնած է Սահմանին, հայ գրողը միշտ գովերգելու է հայրենիքն ու նրա պահապաններին։ Այս պատերազմում մեր զինծառայողները գործեցին ոչ միայն անձնվիրաբար, այլ նաև մարտական բարձր վարպետությամբ։ Եվ սա առաջին հերթին զինվորական մասնագիտությանը, զենքի ու ռազմական տեխնիկայի հնարավորություններին քաջածանոտ լինելու, դրանք օպերատիվորեն և դիպուկ կիրառելու հմտությունների արդյունքն է։ Զինվորների պարագայում այս ամենի սկզբնաղբյուրը բանակն է, որի բովանդակությունն իհարկե ապահովում են սպաները, որոնք իրենց հերթին անհրաժեշտ գիտելիքներն ու փորձը ձեռք են բերել ռազմական կրթօջախներում, շատերը նաև ռազմիդաշտում։ Պատերազմից քաղած դասերն ու հետևությունները նաև ռազմակրթական ոլորտում շտկումներ կատարելու շարժառիթներ են։ Ըստ այդմ այսօր ռազմական համալսարանները նորովի ու նոր բովանդակությամբ են սկսել հետպատերազմյան ուսումնական գործընթացը։ Մեր գործընկեր Նաիրա Համբարձումյանը զրուցել է Արմենա Քամփերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանի պետ գեներալ մայոր Դանիել Բալայանի հետ։ Անցած ուսումնական տարվանից արդեն մեզ մոտ իհարկե բավականին լուրջ փոփոխություններ եղան ուսումնական ծրագրերում դա կապի, ուրեմն ֆակուլտետում որտեղ սկսեցինք վերազինվել բավականին նոր միջոցներով կապի։ Ռազմական ավիացիոն համալսարանի պետը նկատում է ռազմաուսումնական հաստատություններում կրթությունը հիմնականում կազմակերպվում և իրականացվում է բանակում տվյալ պահին առկա զբառազինությունների շրջանակում, և որպեսզի շոշափելի կրթական բարեփոխումներ լինեն, նախ անհրաժեշտ է վերանայել զբառազինությունը։ Իսկ անօթաչուի դերակման հետ կապված ինչ հետևություններ կան։ Այն ինչը որ մենք ունենք, այն ինչը որ ստեղծվել է, այն ինչը որ մենք շահագործել ենք, ու շահագործում ենք, ես ձեզ ասեմ, դա բավականին շատ լավ արդյունքներ է ցուցաբերել, եւ հետախուզության առումով, եւ ուրեմն կրակի կառավարման, դիտարկման, բավականին թե ցերեկային, թե գիշերային պայմաններում բավականին, ուրեմն ուղղակի սա պետք է զարգացնել։ Իհարկե, անկախ ամեն ինչից, Դանիել Բալայանն անհրաժեշտ է համարում օր առաջ թարմացնել ուսումնական գործընթացը, ժամանակակից պատերազմները, զինված ուժերի կրթական համակարգում նոր մոտեցումների, նոր մասնագիտությունների ներդրման մասին են նաև հուշում։ Թե ղեկավարումը, կառավարումը, կիրառումը, ամբողջը կապված է ուրեմն էլեկտրոնիկայի հետ, առաջին հերթին պետք է այն սարքավորումները, այն միջոցները, որ ունի հողակառակորդը, դու պետք է կարողանաս մաքսիմում դա ճնշել։ Գեներալ մայորը վստահեցնում է, աշխատանքներ արդեն իսկ տարվում են։ Վերջին պատերազմի փորձի ուսումնասիրություններն ու նոր մարտահրավերները բնականաբար նոր կանոններ են թելադրում։ Կարծում է, զինվորական կադրերի պատրաստման ռազմական կրթության ոլորտում որոշ գործնական քայլեր շուտով արդեն իսկ կլինեն։ Նաիրա Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Հարասնչորսորյա մարտերն արցախյան ռազմաճակատում ևս մեկ անգամ ապացուցեցին, որ մեր երկիրն ուժեղ է իր նվիրյալ զինվորներով ու սպաներով։ Նրանք այս կրվում արեցին հնարավորն ու անհնարինը, հավատարին մնալով իրենց երդմանն ու առաքելությանը։ Ներկայացվող ռեպորտաժի հերոսները նույնպես այդ շարքից են։ Նրանք կռվել են, պայքարել, բազմաթիվ փորձություններ հաղթահարել և պատվով կատարել առաջադրված բոլոր մարտական խնդիրները։ Քաջարի զինվորների սխրանքների մասին է պատմում Ներսես Իվանյանը։
Գնացել էինք, դիտարկում էինք անում սովորական ծառայություն, տենց արդարաց ոչ մի բան չկար։ Սեպտեմբերի 27-ի առավոտյան Նիկոլայ Չեկմազյանը մարտական հերթապահություն էր իրականացնում Արցախի հարավարևելյան հնակետես մեկում, երբ գլխավերևում լսեց առաջին, որոշ ժամանակից նաև երկրորդ անոթաճի դզոցը։ Արդեն որ երկրորդի ձենը գալիս է, կռանում եմ որ տապիկով կապտան, հենց երկրորդ տապիկը վրցնելուց ու կընկնում դիտակետի վրա։ Տղաները արագ զբաղեցնում են խրամը բջիջներն ու անավասար մարտի բռնվում ականանետերով ու անոթաչու թրջող սակերով, այնուհետև նաև տանկերով իրենց ճանապարհը բացել փորձող թշնամու հետ։ Թվեկայիս է ես էլ, իդեպ կռվից մի քանի ամիս առաջ էլ ճանաչել էի դիվի բան, պաշտպանության բանակի լավագույն պեկայիստ։ Գնացինք, տենք սկսեցինք, որ դալ արդեն տանկերը իրանից մտել էին, սա խրամաբջիջները բլելով գալիս էին, իսկ բոյտալու տեղ էլ չկար։ Եմյանով սկսեցին են իաշմային ասում, ինչ են ասում, այդ գրոբան, սև շորավոն, ես սկսեցին գալ դրանց հրակրակեցի, հետո ուղությունը փոխեցին, տենց էլ իմ սեկտերի մեջ չէին։ Իմ պատրոնելն էլ արդեն սարպրծել այդ 500 պատրոնել, մոտս էլ կար մի հատ երկու հատ գրանատ, մի հատ M75, մի հատ F1, դե արդեն ինչ անել, այդ գրոպեն արդեն եկի հասել էր կանտովկի վրեն, ընկանը իմ մոտիկացե, որ կրակում էին պարկ ու ճնգնում էր կողս։ Նիկոլայը խոստովանում է, այդ պահին նա մտովի հրաժեշտ էր տվել հարազատներին, մեկ րոպե չանցած սակայն, նրան օգնության է ասնում դասակի երամանատար, ավակ լեյտենանտ Գրիգոր Օգանեսովը։ Արդեն գրանատի կոլսայի հետևները դզում եմ մատսկցում մեջը, որ հենց գան քաշեմ, ու տենց սպասում եմ միջև գան, այդ պահին դասակի անտարս են դիկից կանչում է, սենց ռեֆլեքսաբար հելնում եմ մատսելը կոլսայի մեջ, վազում եմ իրա մոտ, սկսում այնքը կանտովքին վեշնի կրակել, որ իրանք չհեռնեն, գնում զենքս վեկալում գալիս են։ Համար մարտի վերջում Նիկոլայն ու Զինակից ընկերները ստիպված էին հետ նանջել, սակայն օրեր անց վերախմբավորվելով անցել են հակարձակման և ազատագրել իրենց մարտական հենակետը։ Գրավեցինք դիրքը, դեից մի հատ քարտ էս հանեցինք, որը մեզ լիքը օգնեց պատերազմի ընթացքում։ Իրենց ազատագրած մարտական հենակետում էլ տղաները տեսան և հասկացան, մարտի դաշտում թշնամուն առաջնորդողը բնավ էլ հայրենասիրությունը չէր։ Դիրքում հիմնականում կար շպրիցներ, սենց փաթեթավոր աջ մի հատ շպրիցն է, կողը ամպուլեքը, դեղերը սենց ասած ավելի շատ է իրանց մոտ, քան պատրոնները կամ գրանատները, սաղ դեղերի սունկեք էր, մեջը համարյա սաղ նույն ձևի դեղ էր, սենց փոքր փաթեթավոր ազ դրոշներ, երբ որ սաղի մոտ տլնում է, այս սենց փոքր ինքը փաթեթա բացում ես շատ մեծ դրոշ դառնում։ Դե դեռ հիմնական են պանիկավ հանգցելու համար էլի, որ հենց առաջ են գալի մի անգամից դրոշ խփում են, այդ դիրքի վրա էլ կար դրոշ, մենք ենք անում։ Ես համոզված էի, որ ցանկացած բարագայմի կարող ակողմ նրոշվել։ Նիկոլայի հոր Խաչատուր Չակմազյանի վստահությունը պատահական չէ, հենց նա է իր զավակին ու հադրութի շրջանի մեծ թաղեր գյուղի դպրոցում ուսանած աշակերտներին 30 տարի շարունակ ռազմագիտություն ուսուցանել, ամեն օր ու ամեն դասին նրանց նախապատրաստելով պատերազմին։ Ինձ 25 հատ շրջանավարտ ունեի ռազմական ինստիտուտը ավարտած, հիմի փոխգնդապետներ, մայորներ, կապիտաններ, և դրանով ես հպարտ էի, որ մեր տղաները կարողանում են ոչ թե ծառայություն ուղղակի օր անցկացնեն, կարողանում են մի ինչ-որ ներդրում ունենան ռազմական գործում։ Մեր հաջորդ հերոսի Արտուրի հետ ծանոթացանք պատահաբար, զորամասերից մեկում էինք, երբ մարտկոց իրամանտարը ներկայացրեց համեստ ու տեսախցիկի ներկայությունից փոքրինչ շփոթված հրետանավոր զինվորին։ Արտուրը իրեն փայլուն ա դրսևորել, եթե լինում էր գրագային խնդիրներ, որ մտածում էինք, թե որ հրանոթով պետք է կատարենք, միանշանակ ես առանց վարանելու իրան էի առաջադրում այդ խնդիրը, որովհետև գիտեի այդ խնդիրը իր նպատակին հասնելու է։ Ինքը, Արտուրը, որն ավելի շատ խոսում է մարտական ընկերների, քան իր մասին, գնահատանքով է պատմում իր հետ պատերազմի ամեն մի օրն ու ակնթարթ անցած զինվորների, նրանց գործած սխանքների ու հերոսական դրվագների մասին։ Միաժամանակ էլ հավելում է, ոչինչ, անգամ երկնքից անդադար թափող հակառակորդի արկերն ու անտաչուները անզոր գտնվեցին դիմագրավելու իրենց անվրեպ կրակը։ Չես կարողակի չանես, երբ որ տեսում ես, որ քոնկերները չգիտեմ, թեկուզ ով որ քոնկերը չի, բայց չգիտեմ, գիտես, որ սողոխում է կամ վիրավորվում է, իրանց վրա աշխատում են հակառակորդները, չես կարա չանես, թեկուզ քո կյանքը վտանգելով մեծ անում ես կան, ինչ է, մտածում ես մենակ նրա մասին, որ չգիտեմ, մի վարկյան շուտ այդ արկը հասնի տեղ, որ հանկարծ հակառակորդը չկարնա տղեկի վրա աշխատի։ Յուրաքանչյուր հրաման տալուց իրանք արդեն պատրաստ էին, դա մի վարգյան անցած արդեն թելի մոտ էին, արդեն նշանարման հարմարանքների վրա տեղադրում էին նշանաթիվը ու պատրաստ էին խնդիր կատարելու։
Հրետանու հրամանատարն ու նրա մարտական ընկերները 44 օրյա պատերազմի ընթացքում ոչնչացրել են թշնամու մի քանի տասնյակ զրահմեքենաներ, հրետանային միջոցներ, ոչնչացրել թշնամու հարյուրավոր գրոհայինների, դիպուկ կրակով խոցել և վերացրել են մի ամբողջ զորամասի զինտեխնիկա։ Ոչնչացրել ենք Կուբատուի գնդի իրենց բոլոր տեխնիկաները, որ երբ որ վերցրել են, այդ ժամանակ տեղավորվել են Կուբատուի ավտոպարկում, ավտոպարկը ոնց որ ասենք ասած ոչնչացրել ենք, հավասարացրել ենք հողին ու իրանով ենք հենց արել։ Չգիտեմ, այն որ շարասուններ, կենդանի ուժ կրակային միջոցներ շատ ահռելի քանակությամբ ոչնչացրել ենք, ինքը չգիտեմ, այն որ սովորականից շատ լավ է այս պատերազմի ժամանակ։ Ուղղակի իմ ջանով փշաքաղվել եմ, որ տեսել եմ նման հայրենասեր զինվորներ ունենք մենք։ Իր զինվորներով անթակույց հիացող սպան շեշտում է, ցավ է ապրում, որ հերոսահետերից բավականաչափ չեն բարձրաձայնվում մեր զինծառայությունների գործած սխանքները։ Մինչդեռ պատերազմի օրերին թե սպայական միջին օղակը և թե մեր զինվորները հաճախ արել են աննարինը։ Մելքոնյան Արտուրի կրակների շնորհիվ մենք ոչնչացրել ենք հարյուրավոր հակառակորդի, ոչնչացրել ենք մի քանի տասնյակ մեքենաներ, շարասյուններ, կարելի է ասել իրենք հրանոթով արկի միջոցով դարել են անօտաչու թրջող սարքի խնդիր։ Այս ամենն իրականացրած զինվորը, որն այս տեսենյութի հրասակման օրը արդեն ավարտած է լինելու զինծառայությունը, նկատում է. ծառայությունը, հայրենիքի ընդդեմսերն ու պարտքը չեն սահմանափակվում երկու տարիներով, թե ինքը, թե զինակից ընկերները մշտապես պատրաստ են պաշտպանելու նրանց, ում սիրում ու գնահատում են իրենցից առավել։ Երբ որ սկսեց, ես հաստատ պատրաստ եմ, որ իմ ընկերներին օգնելու, իմ ազգին օգնելու, իմ սպաներին օգնելու, այն մարդկանց օգնելու, ովքեր որ արժանի են։ Իսկ այս պարագայում բոլոր զինվորներն էլ հաստատ արժանի են։ Փորձում եմ էլի արդեն։ Ներսես Սիվանյան, մնացական Եփրիկյան, Զինուժ։ Արցախի պաշտպանության համար բազմաթիվ զինվորականներ ցուցաբերեցին բացառիկ արիություն ու խիզախություն, իրենց գործով ու սխրանքով ապացուցեցին, որ իսկապես նվիրյալներ են։ Պատիվ ունենք ներկայացնելու հայրենիքի իշխանությունով պարգևատրված Հայաստանի ազգային հերոս գնդապետ Գարեգին Պողոսյանին։ Գնդապետ Պողոսյանի ղեկավարած հրետանային գունդը կռվի առաջին րոպեներից մինչև վերջինը եղել է ռազմաճակատում, ջախջախել թշնամու հրետանային ու ականանետային մարտկոցները, ինչի շնորհիվ մեր հետևակին հաջողվել է լիարժեք մարտ վարել։ Մեր օրյա ազգային հերոսը այսօր էլ շարունակում է պատվով ծառայել հայրենիքին, ջանք չխնայելով բանակն ամրացնելու և ոտքի կանգնեցնելու համար։ Ծնվել մեծացել եմ Հրաստանի Հանրապետություն քաղաք Ախալքալաքում, Խավետ գյուղում։ Հայաստանի ազգային հերոս գնդապետ Գարեգին Պողոսյանն է պատմում իր կենսագրությունը, առավել մանրամասն խոսելով զինվորական մասնագիտությունն ընտրելու մասին։ Զինվորական համազգեստով տպավորված է եղել դեռ մանկուց, պատճառը թերևս պատերազմին մասնակցած պապներ ու նրա բազմաթիվ մեդալներն ու շքանշանները, կամ գուցե ոգևորվեց ծննդավայրում գործող սահմանային ծառայության զինծառայողներից։ Այնուամենայնիվ որոշումը հստակ էր։ 1999-ին ընդունվեց ու 2003-ին գերազանցությամբ ավարտեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, իր ցանկությամբ նշանակվեց Տավուշյան զորամասերից մեկում որպես դասակի մարտկոցի ավագ սպա։ Հետո այլ զորամասեր, տարբեր պաշտոններ ու երբ բրիգադի հրետանու պետ էր, ընդունվեց Սանկտ Պետերբուրգի Միխայելովսկի հրետանային ակադեմիան, երկու տարի անց ավարտեց գերազանցությամբ։ Այնուհետև 2018 թվականին նշանակվել եմ զորամասի հրամանատար, ընդունել եմ զորամասի հրամանատարությունը, անցել ծառայական պարտականությունների կատարմանը, մինչ այսօր ծառայում եմ նշված պաշտոնին։ Պետք է միանգամից մի գործը, որ անում է, ինքը վերջացնի այդ գործը, որ նորից չգա ստեղ, այս աշխատանքը շարունակի։ Ասում է, անմոռանալի է ծառայողական կարիերայի յուրաքանչյուր փուլ, բայց ամենահետաքրքիրը սահմանային զորամասերում էր։ Ճիշտ ընտանիքի համար շատ դժվար է եղել, կտրված ամեն ինչից, այն ժամանակ անգամ ճանապարհներ չկային, կապի միջոցներ չկային, բայց իմ համար դա ավելի են հանգիստ ծառայություն է եղել, հանգիստ ասած, որ քաղաքային ծառայություն չէ, ավելի շատ էի սիրում ես այդ ծառայությունը, սահմանային ծառայությունը։ Գնդապետ Գարեգին Պողոսյանի ղեկավարած գունդը 2020-ի արցախյան լայնածավալ պատերազմին ամբողջ կազմով մասնակցեց հենց առաջին օրվանից ու առաջին խրամատից։ Հրետանային ստորաբաժանումները մարտական խնդիր էին կատարում տարբեր ուղություններով ու տարբեր հատվածներում։ Փորձառու զինվորականը փաստում է, անգնահատելի է յուրաքանչյուրի, թե սպայի ու թե զինվորի դերն ու ջանքերը վերջին պատերազմում, զորամասում բոլորն են անթերի կատարել իրենց խնդիրը։
Էս որ դրեցիր, դու մի անգամից փակես, որ ժամանակ չկորցնես, հասկացա՞ր։ Զորամասում մշտապես գիտակցել են, որ պատերազմող երկրում են, պետք է պատրաստ ու զգոն լինել ամեն վարքյան։ Աշխատանք հրաձգարաններում, զորավարժություններ ու անձնակազմի պատրաստության պալապմունքներ։ Այն, ինչ սովորել էին խաղաղ պայմաններում, անձնակազմը կիրառեց բուն մարտական գործողությունների ընթացքում։ Ինչպես ընդգծում է գնդապետ Պողոսյանը, զինծառայողները փայլեցին ոչ միայն մասնագիտականով, այլև նրանց ոգին էր բարձր, կռվում էին անձնուրաց առանց վախի ու խուճապի։ Անգամ որ մենք կորուստներ ենք ունեցել այդ զինծառայողների աչքի առաջ, որ մտածել եմ, որ հանգարց կարող է խուճապի մատնվի այդ զինվորը 18 տարեկան, որ տենում է իր կողքի ընկերը զոհվում է, հա, բայց հակառակն է տեղի ունեցել։ Իհարկե մեր աշխատանքի շնորհիվ, որ ոգևորել ենք ամեն առումով, որ մենք պետք է մեր ընկերոջ վրեժը լուծենք, ու դա մեծ ուժ է տվել մեր զինծառայողներին, ոգևորությունը այդ ամեն ինչը շարունակել են իրենց գործողությունները։ Գարեգին Պողոսյանը Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչումը ստացավ հենց պատերազմի ընթացքում։ Ասում է, երբեք չի ծգտել որևէ կոչման կամ պաշտոնի, այն խնդիրները, որոնք հաջողությամբ են պսակվել, երբեք միայնակ չէր կարող կատարել, եթե չլինեին ենթակա սպաներն ու ժամկետայինները։ Բոլորն են հերոսներ, իմ անձնակազմը, իմ գունդը, որը որ մարտնջել է հակառակորդի դեմ, ու ոգևորել եմ դրանով իմ անձնակազմին, սպայակազմին, զինծառայողներին, որ դա իրենց վաստակած կոչումն է, որ իրենց շնորհ որիվ իրենց նվիրվածության շնորհիվ իրենց հրամանատարի նման կոչում են շնորել։ Խոստովանում է, նույն կերպ պատվով ու մեծ պատասխանատվությամբ է շարունակելու ծառայությունը զինված ուժերում։ Իր համար առաջին տեղում եղել եւ մնում են հայրենիքը, ընտանիքը, բանակը, ծառայությունը, զինվորն ու սպան։ Բանակն իր կյանքի անբաժան մասնիկն է, իսկ այն մարտունակ պահելը նաեւ իր պարտականությունը։ Զավեն Մաթեոսյան, մնացական Եփրիկյան, Զինուժ։ Պատերազմը կարծես նաև ժամանակների բաժանարարը լինի, երբ մարդու կյանքը կիսվում է առաջի և հետոյի։ Սխրանքներով աչքի ընկածների շարքից հատուկ են նրանք, ովքեր բացառիկ դեր ունեցան մարտական խնդրի կատարման գործում, նրանք, ովքեր դարձան հայրենիքի իրական պաշտպանները։ Մեր օրյա ասպետներն արժանի են լավագույնի կոչման։ Շատերն իրենց կրվի հերոսական դրվագներով բարձր պահեցին հայ զինվորի պատիվն ու արժանացան պետական բարձր պարգևների։ Հարություն Չակմիշյանն է պատմում կենդանի լեգենդներից մեկի մասին։ Շիրակի մարզի Մայիսյան գյուղում հետ երկրաշարժյան 88-ին է ծնվել կապիտան Էդգար Թատևոսյանը։ Մեր հերոսը իր երկու եղբայրների հետ ապրել ու մեծացել է տնակային պայմաններում, միշտ իմացել, որ հայը պետք է պահի ու շենացնի իր հողը։ Ու մեր նախնիները, որոնք հիմա մեր հերոսներից արյուն են թափել, մենք ստեղ թողել ենք գերեզմաններ մեր հերոսների, մենք պարտավոր ենք դրանք պահել։ Պահել ու այս երկիրը շենացնել։ Արցախյան պատերազմ անցած յուրաքանչյուրի կատարած գործողությունը անձնորացության ու հերոսության մի դրվագ է, ինչին հանդիպում ես գրքերում։ Դասակի հրամանատար կապիտան Էդգար Թատևոսյանը խոցել է թշնամու 17-ից ավել տանկ ու զրահատեխնիկա։ Օրերը ստանաշնորվեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշան։ Առաջին այդ օրվանից հետո նու հաջորդ օրը, երբ որ արդեն դիրքավորվանք սպասում ենք, արդեն սովորական էր, արդեն նույնիսկ գիտեինք իրանց շարժվելու ժամերը, իրանք որ ժամին էին դուրս գալու, որ ուղղությունով էին գալու, քանիսն էին գալու, ու կարողանում էինք մենք մեզ մեր ստորաբաժանումով ղեկավարել։ Խնդիրը հենց է դեր, որ տանկ պետք է խոցենք, ուրեմն կխոցենք։ Իսկ թե ինչի գին կարժենալ այդ, ոչ մեկ չէր էլ սկի մտածում, չկար ժամանակ մտածելու։ 2010 թվականին Էդգարը ավարտում է Գյումրիի մանկավարժական ինստիտուտի ֆիզիկա-մաթեմատիկական ֆակուլտետը և անմիջապես մեկամյա վերապատրաստում անցնում Ազգային Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում։ Ստանալով առաջին զինվորական կոչումը երիտասարդ սպան մինչև 2018 թվականը ծառայում է մարտական զորամասում, իսկ այժմ ուսումնական դիվիզիոնի դասակի հրամանատար է։ Զինվորական գիտելիքներն ու հմտությունները լիարժեք փոխանցում է կուրսանտներին։ Թեգուզ այն ժամանակ ավելի քիչ էինք կրակել, ես կոնկրետ սովորեցնում էի մի բան, ինչը ես չէի արել։ Հիմա արել եմ, գիտեմ ինչն եմ սովորցնում։ Թեգուզ մարդի դաշտում ինչն է ավելի ճիշտ, ինչն է ավելի կարևոր, ինչն է պետք նախապես անել, ինչը ընթացքից, ինչը հետո։ Հիմա ավելի շատ բան կա սովորցնելու, քան այն ժամանակ, երբ որ գրքից էինք վերցրել այդ ամեն ինչը։ Պատերազմին որպես դասակի հրամանատար ղեկավարել է և ժամկետային, և մոբիլիզացված անձնակազմով համալրված ստորաբաժանում։ Ասում է, տղաների քաջությունն ու արիությունն է ոգևորել իրեն,
Էդգարը համարում է, որ իրենք զինվորականները իրենց առաջ դրված խնդիրը կատարել են։ Ու երբ որ դու էլ տենում ես, որ դամենը 18 տարեկան երեխեն ինչ տիպի է ոչինչ չվախենալով պատրաստ է առաջ դրվել, առաջ գցվելու, ինքը ևս կադրել մի հատ արձակում, մի հատ հակառակորդի տեխնիկա ոչնչացնել, դրանից դու ինքդ էլ էիր ոգևորվում։ Դա քեզ էր ուժ տալի, որ դու դառնայիր հրամանատար, իրան ուժեր տալի, որ ինքը ունի քո նման հրամանատար։ Ուսումնական ստորաբաժանում այժմ զբաղված է առօրյա օրակարգով, անցկացվում են գործնական ու տեսական պարապմունքներ։ Պատերազմի փորձառություն անցած սպաները սեփական օրինակով ուսուցանում են գործողությունների ճշգրտությունը։ Կապիտան Թադևոսյանը անձնակազմի համար կարևոր գործոն է համալում նաև զորավարժությունների հաճախակի անցկացումը։ Ավելի շատ անցկացնենք զորավարություններ, որպեսզի կարողանա անձնակազմը ոչ թե մենակ ստորաբաժանումը ներդաշնակ գործի, այլ կարողանա համագործակցել հարևան ստորաբաժանումների հետ, որովհետև շատ կարևոր է այդ փաստը։ Հայրենասերու նվիրյալ սպաների կողքին ցանկացած զինվոր իրեն պաշտպանված ու վստահ կզգա, ծառայությունն ի նպաստ դնելով բանակի հզորացմանն ու մարդունակության բարձրացմանը։ Որ պահին, թեկուզ այս պահին, յուրաքանչյուր սպայի զինվորի, եթե հարց ես տալի, պատրաստ եք, շարունակենք, յուրաքանչյուրն էլ պատրաստ են, հնարավորինս չափով նորից հետ բերենք մենք մեր կորցրածը։ Հարություն Չակմիշյան, Զինուժ։ Պատերազմի թեժ օրերին օրհասական պայքարի մյուս ճակատն էլ զինվորական հոսպիտալներն ու վիրահատարաններն էին։ Սպիտակ բանակի մարտիկները, ռազմական բժիշկները կռվի առաջին ժամերից մինչև պատերազմի ավարտը համառորեն պայքարեցին և այսօր էլ պայքարում են յուրաքանչյուրի կյանքի, փրկության և առողջության համար։ Ռոման Օհանյանն էլ որպես բժիշկ պարտադիր ծառայություն էր իրականացնում, երբ սկսվեց պատերազմը։ Ռոման անմիջապես իր ընկերների հետ, անտեսելով երկնքից թափվող արկերն ու բեկորները, սկսեց մարտադաշտից դուրս բերել վիրավոր զինվորներին և փրկել նրանց կյանքերը։ Պատմում է Զարուհ Երշտունին։ Երևանի պետական բժշկական համալսարան մտնելիս 25-ամյա Ռոմանի առաջին կանգառը պարտադիր այս ցուցանակի առջև է։ Ողջունում է համալսարանական և ապա պատերազմում նահատակված իր գործընկեր տղաներին, մեկ րոպե լրությամբ հարգում նրանց անմար հիշատակը։ Ռոման Օհանյանը Գեղարքունիքի ճամբարաքաղաքից է, մանկուց երազել է լավ մասնագետ դառնալ։ Ավելի հասուն տարիքում ընտրությունը կանգ է առել թերևս ամենակարևոր մասնագիտության վրա։ Եվ լավ մասնագետ լինելը, և պիտանի լինելը ինձ թվում է բժշկությամբ կարող եմ արդարացնել։ Ռոմանի սպասումներն արդարանում են։ Բժշկական համալսարանն ընդունվում է անվճար սովորում գերազանց, իսկ պարտադիր զինծառայության մեկնելիս էլ 2+1 ծրագրով 1 տարի ինտերնատուրա սովորելուց հետո տեղափոխվում է արդեն զորամասային օղակ, որպես բուժծառայության լեյտենանտ բժիշկ մասնագիտությամբ։ Քանի որ մենք երկու երթում ենք տվել եւ ծառայել հայրենիքին, հանուն հայրենիքին եւ Հիպոկրատի երթումը, երկուսը համատեղելով, այդ երկու մասնագիտությունը միաձուլվելով մեծ գործ են կանում էլի հայրենիքի նկատմամբ։ Վիճակահանությամբ երիտասարդ բժիշկը սեպտեմբերին գործուղվում է Արցախ պարտադիր ծառայության և ընդամենը 27 օր է հասցնում ծառայել Իվանյանի զորամասում, ինչից հետո սկսվում է իսկական մղձավանջը։ Առավոտյան ուժեղ պայթումներ դսվեց, հարևանները ասեցին դուրս եկեք, և զորամասից կանչ գրանցվեց, շտապ մեկնել եմ դաշտ։ Այդ պահից սկսած Ռոմանն ու զորամասի բուժծառայության պետը նետվում են առաջնագից վիրավոր զինվորներին դուրս բերելու։ Պատերազմի ծավալի մեծության պատճառով նրանց օգնության են հասնում այլ բժիշկներ ևս։ Առաջին օրը, սեպտեմբերի 27-ին, երբ որ առաջին վիրավորին հանեցին կռվի դաշտից, այդ տղան շատ զարմացած է, թե ես ուր եմ ընկել, ինչ է կատարում, ասում է բժիշկ կապրեմ ես, և ես էլ չէի գիտակցում, ես այսուր եմ ընկել էլի։ Հետո շոկային իրավիճակին փոխարինելու են գալիս սառնասրտությունն ու սթափությունը, և երիտասարդ բժիշկների համար երկնքից թափվող հրթիռների տակ աշխատելը դառնում է սովորական։ Այսպես շարունակ Ռոմանն ու իր գործընկերներն Իվանյանից աղդամ պատերազմական թեժ հատվածում գիշերու զոր վիրավոր զինվորների կյանքեր են փրկում, մինչև ճակատագրական հոկտեմբերի 10-ը։ Գիշեր է, սովորաբար մենք առանց լույս ենք քշում ավտոմեքենաները, որ հակառակորդի կողմից չդիտարկվենք։ Արագության տակ գնում էինք և հրթիռահրետարանային այնտեղ հարվածների շնորհիվ մենք կողաշրջվեցինք մեր ավտոմեքենայով։ Մեքենայում ես էի, երկրորդ բժիշկը, բուժծառայության մայոր Նարեկ Մեսրոպյանը և վարորդը։
Նարեկ Մեսրոպյանին, ինչպես եւ անդրադարձել էինք մեր նախորդ ռեպորտաժներում, ցավոք փրկել չի հաջողվում։ Իսկ Ռոմանը ազդրի եւ ձերքի բազմաբեկոր վնասվածքներով եւ կոտրվածքներով տեղափոխվում է հոսպիտալ։ Ասում է, պատերազմի օրերին բազմաթիվ հերոսների է հանդիպել, այդ 18-ից 20 տարեկան տղաները ոչ մի վարկյան չեն ընկճվել։ Ռոմանի խոսքով, երբ երբեմն էլ մի քիչ հուսալքվում էին, նրանք էին իրենց ուժ տալիս։ Մեր տղաները իրոք հերոս էին։ Իմ ընկերները բացի իրենց մասնագիտական պարտքից նաև ունեն մեծ մարդկային ուժ, մեծ մարդկային գաղափարների տեր էին, եւ նրանք ոչ միայն պայքարում էին զինվորի կյանքի համար, ոչ միայն պայքարում էին հայրենիքի ամեն մի թիս հողի համար էին պայքարում մեր ընկերները, եւ ես էլ քաջալերվում էի նրանց այդ ոգով։ Այժմ Ռոմանի կյանքում վերականգնողական շրջան է, ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգեպես։ Պատերազմում ստացած վիրավորումից հետո արդեն պահեստազորի լեյտենանտ Օհանյանը հարկադրաբար է զորացրվել։ Քանի որ ծառայությանը դիտանին, այսպես ասած, առողջ մարդիկ, որոնք լիարժեքորեն կարող են կատարել իրենց պարտականությունները, ես չեմ ուզում թերի լինի, իսկ ին վերականգնողական շրջանը երկար է։ Ռոմանն ասում է, իր համար զինվորական համազգեստը անչափ պարտավորեցնող է, սպիտակ խալաթից անպայման մի օր անցնելու է զինվորականի, սակայն մինչ այդ պետք է առողջանալ և ամրանալ։ Զինվորական համազգեստից ես չեմ հրաժարվել, ցանկացած պարագայում, երբ իմ կարիք կլինի հայրենիքին ծառայելու, ես վարկյան առաջ չեմ մտածելու և կհակնեմ այդ համազգեստը, իսկ մինչ այդ միայն առողջանալ, լավ տրամադրվել և տեղափոխվել արդեն իմ հիմնական աշխատանքին։ Զարուհի Ռշտունի, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Հանրապետության սահմանագոտու որոշ հատվածներում զորամասի անմիջական վերահսկողությամբ այս պահին մարտական հերթապահություն են իրականացնում զինված ուժերի պահեստազորայինները։ Սահմանների պաշտպանությանը զուգընթաց նրանք նաև մասնակցում են նոր բնագծերում ընթացող ինժեներական աշխատանքներին։ Անվտանգային միջոցներով մարտական հենակետերը կահավորելու գործընթացը չի դադարում։ Ստեղծվում են զինծառայողների կեցության համար անհրաժեշտ պայմաններ, փորվում են խրամուղիներ և թաքստոսներ։ Մեր գործընկերն Այրա Համբարձումյանի ռեպորտաժը Հանրապետության հարավային մարտական հենակետից։ Գումարտակի հրամանատար մայոր Արթուր Բուդանովի և պահեստազորի գնդապետ Վաշտի հրամանատար Վոլոդիա Ավետիսյանի ուղեկցությամբ մարտական հենակետեր ենք բարձրանում։ Սահմանամերձ բնակավայրերում գյուղացին գարնանն ընդառաջ օղագործական աշխատանքներն արդեն իսկ սկսել է։ Ճանապարհին Վարդավանք գյուղում ենք կանգ առնում Իշխանյանների բակում։ Արմանը պատերազմական օրերին առաջնագծում կրվող տղաներին մի քանի անգամ մթերք ու անհրաժեշտ միջոցներ է հասցրել։ Այսօր էլ շրջանի գյուղերի սահմանը պահող պահեստազորայինների թիկունքին են կանգնած, իրար պահելով սահմանն են պահում։ Ինչպես միշտ էլի սովորականի պես վերջի մենք այն ազգն ենք, որ պետք է անենք, ցանենք, երբեք չպետք է ընկճվենք, չպետք է հանձնվենք, այսպես ասած չպետք է դուխից ընկնենք։ Բա ընտանիք ունենք, բա ինչա, մեր հողն ա, մեր ջուրն ա, պետք է տեր կանգնենք դրան։ Հենակետում 3 պատերազմով անցած պահեստազորայիններ են։ Գագիկ Սարուխանյանն իրենց Վաշտի անցած մարտական ուղին է ներկայացնում։ Տղաների սխրանքներից առանձին դրվագներ վերհիշում։ Հպարտությամբ երագույնն է ցույց տալիս, որ Վաշտի մարտական դրոշն է ասես դարձել։ Դրոշի վրա տղաների ստորագրություններն են, որ որպես երթում թողել են երագույնի ցալքերին։ Բոլորը մասնակցել են թեժ գծերում, Մատաղիսում, Շուշիում, Հադրութում, հա, բոլոր տեղերից հիմա մենք եկել ենք ուրեմն կատարել մարտական առաջադրանքը և պահպանել մեր սահմանները։ Առաջնագծի այս հատվածում հայկական բանակի պահեստազորայիններն են մարտական հերթապահություն իրականացնում զինված ուժերի մայոր Արթուր Բուդանովի անմիջական հրամանատարությամբ։ Նրանցից շատերը դեռ առաջին արցախյան պատերազմից հետո բանակաշինության տարիներին են զինվորագրվել։ Լավ գիտեն, որքան ջանք ու ներուժ է հարկավոր պատերազմի վերքերը դարմանելու, բանակը ոտքի կանգնեցնելու համար։ Ասում են, անելիք շատ կա, իրենք էլ այստեղ են իրենց բաժին ներդրումն ունենալու համար։ Վաշտը ինքը պատվով է կատարում իր մարտական առաջադրանքը, իր առաջև դրված խնդիրները, քանի որ բրիգադը ձևավորվում է նոր, օգնում են մեզ կամավորական ջոկատները, մեր մոբիլիզացիոն ուժերն էին օգնում, բայց կամաց արդեն վերադառնալու ենք դեպի բնականոն ծառայության, ոնց որ կարգնա, ոնց որ ձևնա, մեր ծառայողական պարտականություններն ենք կատարելու։
Արցախում մարտական ակտիվ գործողությունների դադարից հետո Վաշտի անձնակազմը ծառայությունը շարունակելու ցանկություն է հայտնել։ Վերադասարանատարության հանձնարարությամբ պահեստազորայիններից կազմված ստորաբաժանումը տեղակայվել է Սյունիքի հարավում։ Կարճ ժամանակում հասցրել են ձեռքի տակ եղած միջոցներով զորամասի աջակցությամբ կարգի բերել հենակետը, խրամատավորվել, ծառայության համար նպաստավոր առաջնային պայմանները ստեղծել են։ Ինժեներական աշխատանքները շարունակվում են։ Տղաները մարտական են տրամադրված, իրենք գիտեն այսօր մեր բանակը վիրավորա, մենք բանակի կողքին կանգնած ենք, մեր հայոց պետականության կողքին կանգնած ենք, հնարավորինս ստանում ենք, որպեսզի ապահովենք մեր պետության եւ ժողովրդի անվտանգությունը։ Սահմանի այս հատվածում վարդավանքից հետո վերջին գյուղը Ագարակն է, հակառակորդի առաջապահ ստորաբաժանումներն ու ադրբեջանական դրոշը գյուղամիջից էլ տեսանելի են։ Գյուղում վստահեցնում են, քանի դեռ մեր զորքը Սահմանին է, իրենք շարունակելու են ապրել այստեղ։ Այն, ինչը պահվել է, այյունով է պահվել։ Հողին կյանք պիտի տան նորից ու նորից։ Գյուղացին լավ գիտի, որ հողը մշակվելով է ապրում ու ապրեցնում։ Նաերա Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։